Աստծո օրհնությունը ձեզ հարգելի քույրեր եւ եղբայրներ, այսօր Աստծո օգնությամբ ես ուզում եմ անդրադառնալ մի թեմայի, որը կոչվում է հետևյալ կերպ. Ինչու է մեզ անհրաժեշտ ծնվել ի վերուստ։ Այդ թեման, ինչու է մեզ անհրաժեշտ ծնվել ի վերուստ։ Մենք այդ հարցին անդրադառնում ենք հետևյալ կերպ, մենք հարցնում ենք ամեն մի մարդ ծնվում է իր մորից, ինչու Աստված այնպես չարարեց, որ ամեն մարդ ծնվելով իր մորից միաժամանակ ծնվի վերուստ։ Ինչու է անհրաժեշտ, որպեսզի ինչպես Հիսուսն է ասում, որպեսզի մենք ծնվենք ի վերուստ։ Արեք նայենք այդ թեմային հետևյալ կերպ։ Կարդում եմ. Ավետարանն ըստ Հովհաննեսի գլուխ 3 խոսք 3։ Հիսուս պատասխանեց եւ ասաց նրանց. Ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե մեկը վերստին չծնվի, չի կարող Աստծո արքայությունը տեսնել։ Կարդում ենք Ավետարան ըստ Հովհաննեսի 3 գլուխ 5 խոսքից։ Հիսուս պատասխան տվեց եւ ասաց. ճշմարիտ եմ ասում ձեզ, ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը ջրից ու հոգուց չծնվի, չի կարող Աստծո արքայությունը մտնել։ Ջուրը ապաշխարության եւ խոստովանության խորհրդանիշն է, հոգուց ծնվելը Սուրբ Հոգուց ծնվելու խորհրդանիշն է։ Ուրեմն բացի կնոջից ծնվելուց ծնվում են նաեւ հոգուց, կա ծնունդ կնոջ միջոցով եւ կա ծնունդ հոգու միջոցով։ Հոգուց ծնվածը հոգի է, կնոջ միջոցով ծնվածը մարմին։ Մենք մտածում ենք, ինչու է այդպես։ Այդ հարցին շատ լավ պատասխանում է Ավետարանն ըստ Հովհաննեսի 1 գլուխ 2 խոսքը։ Իսկ ովքեր նրանք ընդունեցին, նրանց իշխանություն տվեց լինելու Աստծո որդիներ, 12 խոսքն է դա, որոնք որ իր անվանը կհավատան, 13 խոսքը, նրանք ոչ արյունից են, ոչ էլ մարմնից, ոչ էլ մարդու կամքից, այլ Աստծուց ծնվեցին։ Հարգելիներս, մենք այստեղից հասկանում ենք, որ ծնվել ենք մենք արյունից, որը կոչվում է գենետիկա, ԴՆԿ, գենետիկա։ Մենք մեր գեներով ծնվել ենք այն ազգից, որին պատկանում ենք։ Սա կոչվում է գենետիկա։ Ոչ մարմնի կամքից, դա մարմնային ցանկություններն են, ոչ մարդու կամքից, դրանք մարդու ցանկություններն են, այլ Աստծուց ծնվեցին։ Ուրեմն երբ որ մենք ծնվեցինք, մենք ծնվեցինք արյունից, այսինքն կրում ենք գենը մեր մեջ, մենք կրում ենք մարմնի ցանկությունները մեր մեջ, մենք կրում ենք մարդու ցանկությունները մեր մեջ։ Եվ դրա համար մենք չենք արժանացել Աստծո որդի լինելու փառքին։ Որպեսզի մենք արժանանանք Աստծո որդի լինելու փառքին, մենք պետք է Աստծուց ծնվենք։ Ինչպես պետք է մենք Աստծուց ծնվենք։ Ինչ է նշանակում Աստծուց ծնվել։ Ինչ է նշանակում որ այդ ծնունդը։ Նիկոդեմոսը, որ եկավ Հիսուսի մոտ, Նիկոդեմոսին Հիսուսը պատասխանեց հետևյալ կերպ։ Ես կարդում եմ Հիսուսը եւ Նիկոդեմոսը, եւ փարիսեցիների մեջ Նիկոդեմոս անունով մի մարդ կար, որը հրեաների իշխանավոր էր, եւ սա գիշերով եկավ նրա մոտ ու նրան ասեց. Ռաբբի, մենք գիտենք, որ Աստծուց ես եկել որպես վարդապետ, որովհետեւ ոչ ոք չի կարող կատարել այն նշանները, որ դու ես անում, եթե նրա հետ Աստված չլինի։ Ինչ է ասում նա։ Ասում է, գիտես ինչ, ես գիշերով եմ եկել, ես հավատում եմ քեզ, գիշերով եմ եկել, որպեսզի հրեաները չտեսնեն, որ ես գալիս եմ քո մոտ, ես գաղտնի եմ եկել, թաքուն եմ եկել քո մոտ, բայց ես հավատում եմ քեզ, որովհետև չի կարող պատահել,
որ եթե այդ բոլոր հրաշքները դու ցույց ես տալիս, այդ հրաշքները Աստծուց չլինեն։ Հիսուսը պատասխանում է, շարունակում է նրան։ Ասում է ճշմարիտ եմ ասում, երրորդ խոսք։ Հիսուս պատասխանեց եւ ասաց. ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը վերստին չծնվի, չի կարող արքայությունը տեսնել Աստծու։ Ինք ասում է դու էլ կարող ես դա անել, դու էլ կարող ես մտնել, դու էլ կարող ես տեսնել։ Պետք է առաջ շարժվել։ Դու էլ կարող ես այդ անել։ Նիկոդեմոսը չի հասկանում, ինչպես ես կարող եմ դա անել, ինչպես կարող եմ մտնել Աստծու արքայությունը, ինչպես կարող եմ դա անել, ես արդեն ծեր եմ։ Հիսուս նրան ասում է. Նիկոդեմոսը նրան ասաց, ինչպես կարող է ծնվել մի մարդ, որ ծեր է, միթե կարելի է իր մոր որովայնը կրկին անգամ մտնել ու ծնվել։ Հիսուս պատասխան տվեց եւ ասաց. ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը ջրից ու հոգուց չծնվի, չի կարող Աստծու արքայություն մտնել, որովհետեւ մարմնից ծնվածը մարմին է, հոգուց ծնվածը հոգի։ Դու մի զարմացիր, որ ես քեզ ասացի, պետք է վերստին ծնվել, որովհետեւ քամին ուզում է, փչում է, նրա ձայնը լսում ես, բայց չգիտես որտեղից է գալիս, ուր է գնում, եւ այսպես եւս ամեն ոք, որ հոգուց է ծնված։ Այսօր մենք գիտենք, որ այսօր երկրի վրա, մարմնավոր մարմինների վրա, մեր մեջ ամեն ինչ ծրագրավորված է։ Մարդը պետք է ծնվի, պետք է գնա մանկապարտեզ, հետո դպրոց ավարտի, բարձրագույն ուսումնական հաստատություն, այն ավարտի, պետք է գնա աշխատի, հետո պետք է ունենա երեխաներ, հետո պետք է ունենա թոռներ, հետո պետք է ապրի մի քիչ, հետո պետք է ծերանա, հետո պետք է մեռնի, հետո եւ այս բոլորը ծրագրավորված է եւ ոչ մի վայրկյան ժամանակ չկա, աշխատում ես, ոչ մի վայրկյան ժամանակ չկա, վազում ես, ոչ մի վայրկյան ժամանակ չկա, չես կարող տրամադրես քո Տեր Աստծուն, ոչ մի վայրկյան ժամանակ չկա, ինչու չկա այդ ժամանակը, որովհետեւ քեզ ծրագրավորել է աշխարհի ոգին։ Ինչպես կարելի է դուրս գալ այդ վիճակից։ Մենք գիտենք, այսօր շատ կինոներ կան, Մատրիցա, կարծեմ տեսել եք այդ կինոն, Մատրիցա, ինչ է ցույց տալիս, դուք գտնում եք Մատրիցայի մեջ, նա ձեզ տրամադրում է, նա ձեզ ասում է ինչ պետք է անեք, նա ամեն մի վայրկյան, ամեն մի րոպեն հաշվարկել է, բայց այդպես չէ, նա ով որ ծնվել է հոգուց, նրան հաշվարկել հնարավոր չէ։ Ինչպես եւ քամին փչում է, որ ուզում է, որտեղից է գալիս, որտեղ է գնում, ոչ ոք չգիտե, այդպես էլ հոգուց ծնվածը։ Նախապես հնարավոր չէ կանխագուշակել նրան։ Նիկոդեմոսը հարցրեց նրան, այդ ինչպես կարող է լինել։ Հիսուս պատասխանեց եւ ասաց. դու ես Իսրայելի վարդապետ եւ այդ չգիտես։ Ճշմարիտ եմ ասում քեզ, խոսում ենք ինչ որ գիտենք, վկայում ենք ինչ որ տեսել ենք, եւ մեր վկայությունը չեք ընդունում։ Ինք ասում է մենք հիմա ապրում ենք այդ կյանքով, հիմա ես եւ իմ աշակերտները ապրում ենք այդ կյանքով, ապրում ենք ոչ թե աշխարհի օրենքներով, ապրում ենք Աստծո օրենքներով։ Ոնց կարող է դա պատահել, հարցնում է Նիկոդեմոսը, ինքը չի հասկանում, ասում է Նիկոդեմոս, դու Իսրայելի վարդապետ ես եւ դու էլ չես հասկանում, ինչպես կարող է դա կատարվել։ Մենք ապրում ենք հիմա Աստծո օրենքներով։ Եթե ես երկնավոր բաներ ասացի, քեզ չեք հավատում, ապա ինչպես պետք է հավատաք, եթե երկնավոր բաներ ասեմ։ Էլեմենտար բանը, որ ես քեզ ասում եմ, չես հավատում, ինչպես պետք է ես քեզ ասեմ այն բաները, որոնք ավելի վերին իմաստ ունեն։ Այո, այսօր մենք տեսնում ենք, որ շատ մարդիկ չեն գնում Աստծուն, ոչ թե նրա համար, որ Աստծուն անարգում են կամ չեն ուզում Աստծուն մոտենալ, այլ որովհետև այս աշխարհի իշխանը նրանց վրա դրել է ճակատագիրը։ Ճակատագիրը դև է, որը գալիս է որպեսզի կոդավորի մարդկանց, որպեսզի նրանց վրա տնի իր կոդը, որպեսզի ասի յուրաքանչյուր վայրկյան, յուրաքանչյուր րոպե ինքը ինչ պետք է անի, բայց հոգուց ծնվածը նա կոդավորված չէ, նրան կոդավորել հնարավոր չէ, որովհետև նա կատարում է ոչ թե այս աշխարհի իշխանի կամքը, այլ կատարում է Աստծո կամքը։ Սուրբ Հոգին է նրա ղեկավարը։ Այստեղից մենք հասկանում ենք, որ հոգից ծնվածը հոգի է,
Եվ նա չի ենթարկվում աշխարհի օրենքներին եւ ապրում է միայն Հիսուս Քրիստոսով եւ ապրում է միայն Սուրբ Հոգի օրենքներով։ Արեք նայենք Հովանես Մկրտչի ծնունդը եւ նայենք Հիսուս Քրիստոսի ծնունդը։ Ուղղակի անցկացնենք զուգահեռներ, նայենք եւ անալիզ անենք։ Ավետարանն ըստ Ղուկասի առաջի խոսք 80 առաջի գլուխ 80 խոսք։ Եվ մանուկը աճում ու զորանում էր հոգով եւ մնում էր Ամայի տեղերում, ինչեւ Իսրայելում նրա Երևան գալու օրը։ Այսինքն այդ մանուկը աճում զորանում էր հոգով, նրա հայրը եւ մայրը նրան չէին կերակրում մարմնավորականությամբ, ինչու եմ ես դա ասում, հիմա ես կասեմ։ Հարցը նրանումն է, որ մենք աչքերս բացեցինք, թե չէ, մեր հայրը եւ մայրը կատարում էին բոլոր մեր կամքը։ Մենք լաց էինք լինում եւ մեզ կերակրում էին։ Մենք մի թեթև մի բան էր լինում, բոլորը շրջապատում էին մեզի։ Բայց այստեղ գրված է լրիվ ուրիշ, նա հոգով էր զորանում, այսինքն նրան չէին տալիս կարգանդակ, չէին տալիս քաղցրավենիք այն բանի համար, որպեսզի ինքը դա սովորեր։ Ինքը զորանում էր հոգով եւ մնում էր ամայի տեղերում։ Այսինքն ինքն էր իր հացը գտնում, իր հացը վաստակում շատ դժվար ճանապարհով, բայց մենք հասկանում ենք, որ սա օրենքն է, սա օրենքի խորհուրդ ունի իր մեջ։ Օրենքը ասում է, որ պետք է դու ցկտես, հասնես, գործ կատարես, ապրես ճգնավորի կյանքով, որպեսզի Աստծուն մոտիկ լինես։ Դա անում էր Հովանես Մկրտիչը։ Նա ուզում էր մոտիկ լինել Աստծուն եւ կատարում էր ամեն ինչ, ինչ որ ասում էր։ Մենք գիտենք, որ նրա հայրը եւ մայրը հավատացյալ են եղել, հայրը աշխատելիս է եղել, որ այդ տաճարում, ինքը գիտեր Աստծո խոսքը, ինքը զորանում էր Աստծով, հոգով զորանում էր, բայց նրան պահում էին խիստ պայմաններում, հայրը եւ մայրը, այստեղ գրված է, մնում էր ամայի տեղերում։ Եվ սա էր օրենքը։ Միտեղ Հիսուսը ասում է ձեր ուզեցածը, օրենսգետներ, հрьяաներ, օրենսգետներ, այն է, ինչ որ հիմա անում է Հովանես Մկրտիչը։ Չի ուտում, չի խմում։ Ինքը ծղրիկներ է, որ սում ուտում է, մեղր է գտնում, անտառներում ուտում է, ապրում է ոչ շքեղ կյանքով, դժվար պայմաններում, նրա հագուստն ինչ էր, հապուկ շորեր էին, ոչ։ Եվ դա հենց հрьяաների ուզեցածն էր։ Ասում է, ձեզ ու ձեր ուզեցածը հենց այդ է, բայց ինչու չընդունեցիք նրան, Հովանես Մկրտչին։ Եկա ես եւ ուտում եմ եւ խմում եմ, ու ասում եք, ահա նա ուտում է եւ խմում է եւ մեղավորների հետ սեղան է նստում։ Կարդանք Ավետարան ըստ Ղուկասի 2-րդ գլուխ 40-րդ խոսքը։ Եվ գրված է, եւ մանուկը աճում էր եւ զորանում էր լի իմաստությամբ եւ Աստծու շնորհները նրա վրա էին։ Մենք տեսնում ենք նույնը, որ աճում է մանուկը, աճում եւ զորանում էր, աճում եւ զորանում է, նույնը ինչ որ նա է, աճում եւ զորանում էր։ Այստեղ գրված է այլ բան, իմաստությամբ եւ Աստծու շնորհները նրա վրա էին։ Աստծու շնորհը ի սկզբանե նրա վրա էր։ Ինքը հաղթող էր ի սկզբանե, ինքը թագավոր էր ի սկզբանե։ Ինքը ոչ թե կատարում էր օրենքը, այլ ինքը Աստծու հաճո էր ի սկզբանե։ Հենց այս խորհուրդն է, որ մենք պետք է հասկանանք։ Այս խորհուրդը մեր խորհուրդն է, սա մենք ենք։ Հաճո ենք Աստծուն եւ մեծանում ենք, զորանում ենք իմաստությամբ եւ Աստծու շնորհներով։ Երանի նրան, ով ծնվել է հոգուց։ Նա աճում եւ զարգանում է
լի իմաստությամբ եւ Աստծո շնորհները նրա վրայի։ Փառք քեզ Տեր։ Առաջինը ապրում էր պահեցողությամբ։ Երկրորդը ապրում էր Աստծո շնորհներով։ Արեք հիմա նայենք, մեր հարցը, որ մենք տվել էինք ի սկզբանե, ինչու է մեզ պետք, որ մենք ծնվենք ի վերուստ։ Արեք նայենք։ Բացում ենք Աստվածաշունչ Մատյանը, Ծննդոց գիրքը եւ կաշտում ենք։ Յոթերորդ խոսքը, երկրորդ գլուխ, Ծննդոց երկրորդ գլուխ, 7-րդ խոսքը։ Տեր Աստված մարդուն ստեղծեց երկրի հողից։ Ինչ է նշանակում հողից։ Անմիջապես մենք պետք է այստեղից հասկանանք, սա սիմվոլիկ լեզու է։ Աստվածաշունչ Մատյանը չի գրված որպես պատմաբանական, ես չգիտեմ ինչ ուսումնասիրությունների համար։ Սա հոգևոր գիրք է։ Սա գրված է սիմվոլիկ լեզվով։ Տեր Աստված մարդուն ստեղծեց երկրի հողից, մեռած, մենք պետք է մեռնենք այս աշխարհի համար, ակտիվացած չլինենք այս աշխարհի համար, մեռած լինենք այսպես, որպեսզի ինքը կարողանա մեզ կենդանացնել, որպեսզի տա կենդանության շունչ։ Ինչ արեց։ Մարդուն ստեղծեց երկրի հողից, նրա դեմքին կենդանության շունչ փչեց, մեռած էր մարդը, ոչ մի բան չէր աշխատում իր մոտ։ Մարդը եղավ կենդանի էակ։ Ինչ արեց Տեր Աստված։ Փչեց։ Ինչ փչեց։ Եբրայերեն կաշտում ենք։ Ռուախ հակոդեշ։ Սուրբ Հոգի։ Փչեց նրա վրա Սուրբ Հոգին եւ նա եղավ կենդանի էակ։ Հարգելիներս, մենք երբ որ ծնվեցինք, հակառակը եղավ մեր մոտ։ Այս մարդը, Ադամը, ինքը ծնվեց հոգուց, միանգամից հոգուց ծնվեց, ոչ թե կնոջից, ինքը կնոջից չի ծնվել, ինքը հոգուց է ծնվել, դա խորհուրդ ունի, ոչ թե պետք է մենք քննենք, որ քանի հազար տարի է, որ մարդը ապրում է երկրի վրա, դա աբսուրդ է, պետք չէ այդպիսի բաներ քննել, այստեղ սա հոգևոր գիրք է, սա հոգու գիրք է, սիմվոլիկ լեզվով գրված, մենք պետք է հասկանանք, սա գրված է ամեն մարդու համար, սա չունի ինչ-որ տարեգրություն կամ ինչ-որ թվականություն, սա Աստծո գիրք է։ Աստված մեռած մարդու վրա փչեց իր Սուրբ Հոգին եւ նա եղավ կենդանի էակ։ Դրանից հետո Սուրբ Հոգու միջոցով մեր Տեր Աստվածը ակտիվացրեց նրա բոլոր ցանկությունները, այն բոլորը ինչ որ պետք է ակտիվացվեր աշխարհում, ինչ որ մենք ասում ենք հոգի, հոգու բոլոր ինգրեդիենտները նա ակտիվացրեց, բայց այն բանից հետո երբ որ փչեց նրա վրա հոգին եւ նա դարձավ կենդանի էակ։ Այսօր շատ մարդիկ ապրում են երկրի վրա, ապրում են, դա իրանք շնչում են, իրանք ապրում են, իրանք սիրում են, իրանք ման են գալիս, իրանք հաց են ուտում, բայց իրանք մեռած են։ Ինչու են մեռած, որովհետև Աստծուն չգիտեն։ Ինքը փչեց կենդանության շունչը եւ մարդը դառավ կենդանի էակ։ Ինքը փչեց Սուրբ Հոգուն մարդու վրա, մարդը սկսեց ապրել։ Երբ որ ակտիվանաք դուք Սուրբ Հոգու միջոցով, նոր այդ ժամանակ կհասկանաք, թե ինչ բան է իսկական կյանքը, ինչ բան է հոգևոր կյանքը, ինչ բան է ապրել հոգևոր կյանքով։ Պետք է ամեն բան մարմնավոր հիմի մեռնի, ոչնչանա այս աշխարհի համար։ Այս աշխարհը չպիտի լինի ձեզ համար գայթակղիչ, այլ դուք պետք է մեռած լինեք այս աշխարհի համար, երբ որ մեռած լինեք այս աշխարհի համար, դուք նմանվեք այն Ադամին, որը գրված է, որ ստեղծեց երկրի հողից։ Հող էիր եւ հող պիտի դառնաս։ Ստեղծված էր
այսինքն ինքը մեռած էր այս աշխարհի համար, այս աշխարհը չէր ակտիվացրել իրեն, ինքը ակտիվացված չէր այս աշխարհի օրենքներով եւ ակտիվացրեց նրան Տեր Աստված Սուրբ Հոգիով։ Եվ դրանից հետո ինքը դարավ կենդանի էակ։ Հարգելիներս, հիմա մեր մոտ լրիվ հակառակն է, մենք երբ որ ծնվեցինք, մեր մայրը եւ մեր հայրը ուզեցան մեզ ակտիվացնել, բայց մենք չգիտեինք Սուրբ Հոգու մասին։ Մենք ակտիվացանք առանց Սուրբ Հոգու եւ մենք կողմնորոշվեցինք ըստ մեր 5 զգայարանների։ Եվ մենք հասկացանք, որ մեր աշխարհընկալումը 5 զգայարանների միջոցով է, որ պետք է լինի։ Եվ մենք սխալ ըմբռնեցինք այս աշխարհը։ Սխալ գնահատեցինք մեր դիրքը։ Մենք ակտիվացանք այս աշխարհի համար, բայց մեռանք Հոգու համար։ Աստված ուզում է, որ կատարի հակառակ process-ը, որպեսզի ձեզ ակտիվացնի Հոգու համար եւ որ դուք մեռնեք այս աշխարհի համար, որպեսզի այս աշխարհը ձեզ չգայթակղի, որպեսզի այս աշխարհի գայթակղությունները ձեզ համար չլինեն հիմք, որի վրա դուք հենվեք։ Ինքը ուզում է, որ դուք հենվեք իր վրա, Աստծո վրա եւ շարժվեք Աստծո օրենքներով։ Այսինքն մենք արդեն իսկ ակտիվացած ենք, որ նայեցեք, ասենք երեխան լաց է լինում, մայրը անմիջապես նրան կերակրում է, այսինքն հակուրդ է տալիս նրա ցանկություններին, եւ նա դաստիարակում է այդ ոգով, ինքը նույն ոգով եւ դաստիարակում է, որ ամենից առաջ իմ ցանկություններն են, ինչ է տալիս այս երկիրը, ինչ է տալիս այս աշխարհը, ամենից առաջ ցանկություններն են։ Ինչ է ցույց տալիս ռեկլամներս այսօր։ Ինչ են ցույց տալիս հեռուստատեսությամբ։ Ինչ են ռեկլամում։ Մարդկային ցանկություններ։ Ուզում եք սա ունենալ, ուզում եք նա ունենալ, ուզում եք որ այսպես լինի, ուզում եք լավ ապրել, ուզում եք էս, բայց ոչ ոք չի անդրադառնում Հոգուն, դուք ուզում եք հոգևոր կյանք ունենալ։ Ոչ ոք չի ռեկլամում այդ բանը։ Եվ ուզենք թե չուզենք, մենք կարգավորում ենք մեզ, մեր կարգավորումները կատարում ենք ըստ աշխարհի օրենքի, հետո էլ զարմանում ենք, թե ինչու ենք մենք հեռացել Աստծուց։ Որովհետև Աստծո օրենքները հակառակն են մարմնային օրենքներին, աշխարհիկ օրենքներին, եւ աշխարհի նկատմամբ սերը Աստծո հանդեպ թշնամություն է, Աստծո աչքերի առաջ թշնամություն։ Ուրեմն Աստված ուզում է, որ այս աշխարհի գայթակղությունները մեզ չգայթակղեն, այս աշխարհը իրեն ցույց չտա մեզ իր գայթակղությունները, մենք մեռած լինենք այս աշխարհի համար, երբ որ մենք մեռնենք այս աշխարհի համար, մեզ համար միևնույնը լինի, ինչ է գայթակղում, ինչ է ցույց տալիս, ինչ են ասում, ինչ են ուզում, մեզ համար միևնույնը լինի, այդ ժամանակ Աստված կփչի մեր դեմքին կենդանության շունչը, եւ մենք կդառնանք կենդանի էակ, կսկսենք փառաբանել Տեր Աստծուն, որից հետո ինքը կակտիվացնի մեր բոլոր ցանկությունները, հույզերը, երազանքները, ամեն ինչ որ կա մեր հոգու մեջ, եւ մենք կընդունենք ուրիշ էություն, լրիվ կատարելապես ուրիշ էություն, եւ կապրենք հոգեվոր կյանք, ինչ որ ինքը նախատեսել էր Ադամի համար։ Թող Աստված հովանի լինի ձեզ ամեն մի փորձություններից եւ տանի իր ճանապարհով Սուրբ Հոգու միջոցով Տեր Հիսուս Քրիստոսի ճանապարհով, որտեղ ինքն է ճանապարհը ճշմարտությունը, եւ մտնեք երկնքի աշխարհություն որպես նոր մարդ ծնված ի վերուստ։ Աստծո օրհնությունները բոլորը ձեզ։ Ամեն։